Քվեարկության է դրվում եկամուտների բույրի կրկնակի հարկումը բացառելու և հարկումից խուսափելը կանխելու մասին համաձայնագիրը։ Քվեարկություն։ Քվեարկության է դրվում կառավարության ներկայացրած արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։ Ներմինը երկու ձեռով է, հա, իսկապես։ Ահա, նայ, նայ։ Հերմինեն ա։ Հե, բա։ Իսկ ո՞վ ա ձեզ ասել, որ ես ուրիշի փոխարեն եմ քվեարկել։ Ես փոխարեն չեմ քվեարկել երբեք։ Ես քվեարկել եմ միմիայն իմ փոխարեն։ Շատ վատ եմ գնահատում, երբ որ ուրիշի փոխարեն քվեարկում եմ։ Ներմինը երկու ձեռով է, հա, իսկապես։ Ահա, նայ, նայ։ Հերմինեն ա։ Քվեարկության է դրվում կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության Պետական օրենսգրքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ։ Բաբլյան, 3 հոգու։ Վայ, մամա ջան։ Քվեարկություն։ Հա, գիտի, որ հենց զանգը տա, նայ, այս Բաբլյանը երկուսը միասին։ Տեսա՞ր։ Պարոն Բաղդարյան, դուք ուրիշի փոխարեն եք ոնց եք քվեարկել։ Իսկապե՞ս։ Այո։ Ում փոխարեն եք քվեարկել։ Դժվար եմ ասում, ես միշտ իմ փոխարեն եմ քվեարկում։ Բայց Դուք ավելի շատ բժշկությունից խոսեք։ Բայց դուք ինչու եք ուրիշի փոխարեն քվեարկում, ձեզ խնդրել են, թե դուք եք ձեր Չէ, եթե կարող է եղել է դեպք, որ խնդրել են, որ գալիս ենք Դեպք չէ, հիմա։ դեպք էր։ 2003 թվականի ծրագրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցման և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, առաջին մաս, 5-րդ հարց։ Քվեարկություն։ Այ քեզ բան կա, չի կամաչում։ Նայ, տեսա՞ր։ Всё։ Իմ աչքով ես տեսնում եմ պարոն Ղուկասյանը քվեարկում է ևս մեկ հոգու համար։ Երբ որ տիկին Անահիտը ասում է գլուխներով եմ հաշվում, ոչ թե գլխաքանակ, որ վիրավորական լինի։ Այստեղ շատ դեմ են եղել, բայց այստեղ հիմա ստացվում է, որ երկու գլխանի մարդ կա։ Ես համարում եմ, որ մեր դահլիճում նաև կան զրո գլխանոց մարդիկ, որոնք ստեղ նստած դահլիճում չեն քվեարկում։ Նա դահլիճում աղմուկ է։ Պարոն Արվազյան, Հնարավորություն տվեք աշխատել։ Քվեարկության է դրվում կառավարության ներկայացրած պետական գույքի մասնավորեցման 2006-2007 թվականի ծրագրերի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Գագ,